Շվեդիայի և Ֆինլանդիայի արտաքին գործերի նախարարները պատրաստվում են մեկնել Անկարա։ Նրանք փորձելու են համոզել Թուրքիայի նախագահին խոչընդոտել ՆԱՏՕ-ին այդ երկրների անդամակցությանը։ Հիշեցնեմ, հյուսիսատլանտյան դաշինքին միանալու վերաբերյալ Հելսինկիի և Ստոկհոլմի հայտերը բախվել են Թուրքիայի ոչ պաշտոնական վետոին։ Թեմային հետևել է Արտյոմ Երկանյանը։ Արտյոմ, ո՞րն է Թուրքիայի այս պահվածքի պատճառը։ Թուրքիան մեղադրում է Շվեդիային և Ֆինլանդիային մեջբերում է ահաբեկչությանը սատարելու մեջ։ Էրդողանը Անադոլու պետական գործակալությանը տված հարցազրույցում ասել էր, որ Շվեդիան բանվորական քրդական կուսակցությունը յուրահատուկ հանգրվան է դարձրել։ Անկարան պահանջում է, որ Ստոկհոլմն ու Հելսինկին արտահանձնեն Թուրքիային 33 քուրդ գործիչների, որոնց Թուրքիայում ահաբեկիչներ են համարում։ Նրանք ըստ թուրքական աղբյուրների կապված են քրդական բանվորական կուսակցության և Ֆեթուլլահ Գյուլենի շարժման հետ։ Շվեդիան և Ֆինլանդիան արդեն ըստ էության մերժել են թուրքերի այս խնդրանքը, և ես վստահ եմ, որ այդպես էլ այս հարցում որևէ զիջում չի լինելու։ Բայց իրականում չեմ կարծում, որ թուրքերի նպատակը հենց այս հռչակված նպատակն է։ Իրականում սա ընդամենը հնարավորություն է սեփական նշանակությունը, արժեքը ընդգծելու և իր երկրի համար կարևոր խնդիրները բարձրաձայնելու և լուծումներ փնտրելու։ Եվ իրականում հասեատերը այս ամենի չի, ոչ թե Հելսինկին են և Ստոկհոլմը, այլ Վաշինգտոնը, որը ել ավելի շատ է շահագրգռված Շվեդիայի և Ֆինլանդիայի ՆԱՏՕ-ին անդամակցության հարցում, քան այդ երկու երկրները։ Ընդ որում Թուրքիան արդեն որոշակի փորձ ունի Միացյալ Նահանգների հետ նման հարցերում բանակցելու և Միացյալ Նահանգներին նման հարցերի լուծմանը ներքաշելու։ Ահա այդպես եղավ օրինակ 1980 թվականին, երբ Հունաստանը երկրորդ անգամ անդամակցեց ՆԱՏՕ-ին և Թուրքիան չկիրառեց վետոյի իր իրավունքը։ Դրան նույնպես նախորդել էին ոչ թե Աթենքի, այլ հենց Վաշինգտոնի հետ Թուրքիայի բանակցությունները։ Այսինքն Թուրքիան հավանաբար Միացյալ Նահանգներից ստացավ որոշակի զիջումներ, որի դիմաց չօգտվեց վետոյի իրավունքից։ Հավանաբար այս անգամ նույնն է արվելու կամ նույնի փորձն է ձեռնարկվելու։ Ըստ էության առևտուրը Անկարայի և Վաշինգտոնի միջև արդեն սկսվել է։ Հայտնի է, որ երեկ Պետդեպի ղեկավարի տեղակալի և Թուրքիայի արտգործնախարարի տեղակալի միջև բանակցություններ տեղի ունեցան և այսօր հաստատվեցին տեղեկություններն այն մասին, որ Թուրքիայի արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուն մեկնելու է Միացյալ Նահանգներ և բանակցություններ է ունենալու Էնթոնի Բլինքենի հետ։ Արտյոմ, Թուրքիայի այս պահվածքը բխում է Ռուսաստանի շահերից, արդյոք համաձայնություն կա նրանց միջև։ Վստահորեն կարելի է ասել, որ այս պահվածքը Վլադիմիր Պուտինի խնդրանքի հետևանքը չէ։ Պարզապես կոնկրետ այս հարցում Թուրքիայի և Ռուսաստանի շահերը համընկել են, բայց Թուրքիան ղեկավարվում է սեփական շահերով և կարծում եմ Մոսկվայում գիտակցում են, որ փաստ չէ, որ Թուրքիան չի հրաժարվի այս կեցվածքից, եթե Միացյալ Նահանգների հետ որոշակի համաձայնությունների գա։ Եվ որքանով է հավանական, որ Թուրքիան հրաժարվի այդ վետոյի իրավունքից։ Վաշինգտոնում և Բրյուսելում կան ինչպես կոշտ մոտեցման հետևորդներ, այդպես էլ զիջումների կողմնակիցներ։ Օրինակ, Եվրոպական ժողովրդական կուսակցության ղեկավար Մանֆրեդ Վեբերը հայտարարել էր, որ եթե Թուրքիան չզիջի, Թուրքիային անհրաժեշտ է մեկուսացնել։ Սակայն ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգն էլ Չավուշօղլուի հետ բանակցություններից հետո հայտարարեց, որ թուրքերին պետք է լսել։ Նա ասել է, որ Թուրքիան չափազանց արժեքավոր գործընկեր է և որ թուրքերի մտավախությունները պետք է լսել, հասկանալ և փորձել թուրքերի հետ բանակցել։ Ամեն դեպքում, իհարկե, Միացյալ Նահանգները արևմուտքը Թուրքիայի վրա ազդելու արդյունավետ լծակներ ունեն, առաջին հերթին տնտեսական հարցում, 2 տարի առաջ ամերիկացիների պատժամիջոցները թուրքերի նկատմամբ իրենց արդյունքը տվեցին, արժեզրկումը լիրայի ահռելի ցուցանիշների հասավ և այժմ նույնպես ուրեմն մեծ ինֆլյացիա կա երկրում և նոր պատժամիջոցների համար պատրվակ գտնելը, կարծում եմ, ամերիկացիների համար դժվար չի լինի, իսկ հաշվի առնելով այն, որ հաջորդ տարի Թուրքիայում ընտրություններ են, կարծում եմ, տնտեսական այդ ազդեցության լծակները կարող են ազդեցիկ լինել։ Ման նման հարցերում ամեն ինչ ունի իր գինը և որը կարող է լինել այդ վետոյից հրաժարվելու գինը։ Մի շարք հարցեր թուրքերը կարող են ամերիկացիների առջև դնել։ Օրինակ, ֆինանսական օգնություն են գուցե ակնկալեն այս ընտրություններից առաջ ճգնաժամից երկիրը դուրս բերելու համար։ Կարող են ակնկալել կամ խնդրել կամ պահանջել, որ ամերիկացիները այլևս զենք չմատակարարեն Սիրիայում քուրդ զինյալներին։ Կարող են պահանջել, որ հանվի կոնգրեսի այդ վետոն F-16 կործանիչների գնման հարցում։ Հավանական է, որ պահանջ դնեն, որ ամերիկյան, կանադական եւ գերմանական ընկերությունները վերսկսեն բայրակտարների համար պահեստամասեր այդ բաղադրիչներ մատակարարելը, հիշում ես այդ բաղադրիչները իրենք արգելեցին մատակարարել Թուրքիային, երբ Հայաստանը փաստերով ապացուցեց, որ բայրակտարները Արցախյան պատերազմի ժամանակ օգտագործվել են նաև խաղաղ բնակիչների դեմ։ Կարող են պահանջեն Ֆեթուլլա Գյուլենի արտահանձնումը։ Այս ամենը հարցեր են, որոնք հավանաբար արդեն դրված են բանակցությունների սեղանին եւ չի բացառվում, որ սրանց այս հարցերից մի քանիսի շուրջ համաձայնության կհաջողվի գալ։ Շնորհակալություն, Արտեմ։